Sărăm Abdoba Minda Uzbekan să Euristes Musmende da Dalian Basakeba da Gamalatela da Pisao Bres Euriste Mahanis Bifidi Maldoba Rafşeheba Revande Dres Revande Rifen Şapadra Esrat Manda Bistrobores Çemtes Dalian Zimia Ես իսկ խելքում բարա ռոմելից տեներ անսկարի շայջերա։ Դա մեմին դա անդավից ու իկի դան անձիրիտ հատիր սամի սակիտ խիպո ռամաց սակարտորոս սազուբադոյպիս որմոս դա ատիտ ու սամոցի պրոցենտի դա արձ մունա իման ռոմ մեդա չեմի օջիարդի տեներ Ասեղ ես մարդը չեմ սատա չեմ սոջաղց արեխելու դա ես է պոստելովա թել անգիս թեովիս կիս տեմբիս ասեղ ուտկվատը էրորինչի դադանաշավոր է պա։ Սարք մեր իկիտք են միղ կավուտած, մագրամ ռոգործ ասետի ես չեմի թիտեուլի իսրոմ արձ պանքիս խեղ աշման խորորը կիստ է գամովիտ տերորիս խարդան չերեմի, արձ մե գամովիտ դա, արձ չեմի ոջախի գամովիտ դա։ Մարում ռոգործ ասետի ագմոպրուլ է, իկնան չեմի հերթատ էրտի ուաժի, ձինար է ուդանշավուլո Ամիտ դա աջերս խալսրոմ այի թեներլանս էրիցխեբոտա թանխեբի, խտեբոտա տրանզակցի էվի չատայույս խրիտան, էս պուլի իկո, ռամելից չեմի շուլիս, կալի շուլիս, ռամելից խորուկս, գերմանիաշի, կոնդա էպսիցլես գանմողո� Ասև է անգզիտ շեպրովիլի կոնդա չեմ կալի շուլց էս տանխա, ռոմել տանխազեց իկո սավուբարի ույթոն թենրուրանս տրանզակցի էբի կոնդա սատղաց դիղաց չատայիվիսկան, անչատայիվիս նայրեպիսկան, էս իկո ձալիան Ես տելեպոնի է, ես տելեպոնի դվես չենտս ես նիշնալուս բիրդապիր թենրլանիս գուլի, ամաշի միսի ծխորեպա, ամաշի դվես չեմի ծխորեպա ծարի, չվենի որիվ ես ծխորեպա դվես ես անտելեպոնշի է, սանամ անտելեպոնս դագուգրուն Իսինի ացխադեպնեն ռաղաց վեիսպուկիս նաշոյովի դրաղացեիվ է կոնդա ատյուրտուր ռաղացեիվ իս ապսուրդի իկո, թխույլի իկո, ամիտոն իկնա իսկայի վեիսպուկից աշմը, ռած չեղեղ է բա, Վածապս, ռոմ իձախնեն Վացապիտ իս վիղացեղ տան սավուբրով դա ռաղաց ապետքեպ էպսե, ռաղաց դագեք մեպսե, այս իկո սրուլի բոդուվա, սրուլի ապսուրդի, ամ տելեպոն շվիս գավուսի առապերի առալի, արիս սավուբրեպի ռաղացտան դակավուշեր մարամ, մագրամ ռոգործ էսենի ացխատեպտեն, իկո գաբերիլի, դամատ էպուլի, ասերտկվատը միկրոպոնիսկան սատի իխո շեկնիլի, սատիսկան տելիվիզորի իխո շեկնիլի, ասերտ ամդոնեզ իխո գավորսելովուլի չորեմբի իմիստույսրոմ սազոգադոյպաս դայել ջերեպինատ, ռոմ ի Հոգործ ամ օրիմ նիվտան դակավուշեր իկնա դաբրունելուլ իսկ ամպիուտերից, մաշից վեն չույն ոլամ արգադույցիտ առալիս առապերի, ակետան գամում դինարը չենտուս մեկ իդեմ ինդա գորում, չենտուս թավարի իկո, կի Մտքին է ուլի դա գավուսած լիսի ռոցա մաս ադարանշավուլ էր դեն տերորիտ չի։ Դա դղես
Kartoli oçneba da misi am oligarki, Rusi oligarki bidzina Ivanishvili's es lakia shnirebi mapatiet sazogadoebam am sitqebis qmaribaze eseni rogor pikroben da dres rasidzakhian khuar rasitquian es uke chemtis meore kharisovania dres am telefonis dabrunebit am tarqis dabrunebit damtqitsda is rom rats dgemde am 5 tsilis ganmaulobashi აუცელებდნენ ტყუილებს და იყო ცნობა ხალხისთვის დაეჯერებინათ რომ ჩვენ ვიყავით ტერორიზმები ტერორისტები და ტერორისტის ხარდამჭერები ეს გაკარწლა უკვე ამას მე უწოდებ დღევანდელ დღეს აქ ნათლად გამოშთა ყველაფერი ის რაც ამ ასე ვთქვათ გარეწრებმა ამ რუსი ოლიგარქის ივანიშვილის ბანდამ რა დანაშაული ჩაიდინა ბანკის ხეობაში ეს იყო ცდელობა ბანკის ხელმძღვანელობაში არევის ეს იყო ცდელობა რაღაც თავიანთი მიზნებისთვის მიერწიათ და ეს ყველაფერი რასაც მე ვფიქრობ არის ეს ჩამოშლილი და კიდე მინდა თქვა რომ აი ის ხელყუმბარა რომელიც ჩაუდეს თემერლანს არის ეს მადლობა ყურადღებისთვის მადლობა საუბარი